Սյունիք համայնքի միջնակարգ դպրոցում ֆինանսական չարաշահումներ են արձանագրվել։ Գործը հանձնվել է իրավապահ մարմիններին, իսկ տնօրենը աշխատանքից ազատվելու դիմում է գրել։ Մանրամասները Հերմինե Միքայելյանի ռեպորտաժում։ Ինչ չարաշահված գումարի մասին է խոսքը, սա էր մեր առաջին հարցը տնօրեն Լիլիթ Առաքելյանին, որը չցանկացավ պատասխանել, պարզաբանելով լռությունը կխախտի, երբ կգա ժամանակը։ Լռությունը գրեթե չխախտեց նաև Մարսպետանի ներքին աուդիտի բաժնի ղեկավարը։ Նախաքնությունը կընթանա և ավարտին կտեղեկացվի արդեն։ Կապանի թիվ երկու ավագ դպրոցի նախկին պատմության ուսուցչուհի Լիլիթ Առաքելյանը դեռ մեկ տարի է, ինչ զբաղեցնում էր Սյունիքի միջնակարգ դպրոցի տնօրենի պաշտոնը։ Շաբաթը ուրբաթից շուտ եկավ։ Տնօրենի և ստորագրությունը և ստորագրության նմուշը, կնիքը, ամեն ինչը բանկային հաշիվներ, բանկերում գործարքներ կատարելը, դա հենց տնօրենի պարտականությունն է։ Այսինքն, անկախ ամեն ինչից դու դառնում ես առաջին պատասխանատուն։ Եթե կա չհասկանալու խնդիր, առաջին հերթին պետք է այդ հասկանալու պահանջը դնի իր հաշվապահի առաջ։ Ինչով կավարտվի այս սկանդալային պատմությունը հայտնի չէ, սակայն հայտնի է նոր տնօրենի պաշտոնակատարը, Անժելա Թումանյանն է, Տանձավերի հիմնական դպրոցի տնօրենը։